Ողջույն բոլորիդ, մեզ մոտ կեսօր է, արևոտ լավ եղանակ, արտակարգ, և մենք եկել ենք Կասա Ադոբե Սան Ռաֆայել այգի, կամ ասում ենք Դորոթի պարկ, լուրջ կարևոր գործեր ունենք անելու։ Երկու հատ տունբա ստեկը դնեմ մեծ ու փոքր, մի հատ տունբա անդեղ, որ անդեղ շատ մեծ չլինի, որ չխանգարի։ Ասեմ, թե ինչի համար է այս ամեն ինչը արվում։ Ապրիլի 7-ին այստեղ կազմակերպելու ենք մանկական միջոցառում, Egg Hunt Event։ Զատկվան նվիրված միջոցառում է, որ ամերիկյան շրջանակներում, ամերիկացիների մոտ շատ տարածված է։ Զույգները տարածելու են խոտերի մեջ, կիսաթաքնված, ոնց որ իրանք պետք է խոտերի մեջ սպրված լինեն։ Երեխաները զամբյուղներով գալիս են ու սկսում են փնտրել, հավաքել։ Հիմա մեզ պետք է նենց անել, որ փակվի տարածքը, 10-ին գալիս են, միջև 10-ից չպիտի ձերքնան, բոլորը հավաքվում են այդ սահմանի։ Ուրեմն մենք քելերով պետք է ամրացնենք։ Գալիս են, կանգնում են սահմանի մոտ, հենց ուղիղ 10-ից բացում ենք, դե այնտեղ նապաստակ է նաև գալու։ Տարբեր աշխատանքներ ենք դրա հետ կապված վարում, ծրագիր ենք կազմել երեխաների համար, գալու է իսկական նապաստակ, գալու է ծաղրածու, որը ներկելու է երեխաների դեմքին, face painter, ինչպես ասում են, ես անցկացնելու եմ խաղեր, մրցանակներ ենք ստանալու երեխաները, ձերքի աշխատանք, arts and crafts, ներկել, երգել, պարել, մի խոսքով լավ հագեցած համեղ ուտելիքներ են լինելու։ Ո՞վ է ձևավորել այդ ձեր բակի մասը։ Հրաչի, դիկնուս չի ես ասել, չէ, ծանոթացնել, ուրա մեր չեք գրավել, ծանոթացնել, ես շատ քեշ մարդ եմ, սիրուն կին ունեմ։ Բայց քո սիրտն ա սիրուն։ Այս տարածքի ամենակարևոր մարդը Շահենն է, չգիտեմ Շահենին կհիշեք թե չէ, ես անցյալ տարի էլ նրան նկարել էի, ծանոթացեք Շահենի հետ։ 42 հոգու մեջ այս այգին տվան ինձ։ Որովհետև լավն եք։ Ու բարձր չեմ կարի, ձրի եմ ուզում, մենակ կեյբելի փողը մջալում, բայց չում ուժնուս։ Բայց որ ինչի մար տվան ինձ, ստեղ անտերանոց էր, առաջին անգամ թագուջան, որ բացան, TV-ով չէ, բայց YouTube-ով, Facebook-ով ցույց է։ Բայց ո՞նց է, որ սա նորած արքում, բայց արդեն պատվում է։ Խերով ձեռք ունենք, որ տնգեցինք 11։ Նոր են դա։ Ես մեկը արդեն աղել եմ։ Այ, ես ինչ փոփուշ եմ։ Այս պիտի ուտվի։ Ահ, ինչ լավ հոտ է ծաղիկներից։ Մարդու բոյի մակարդակի վրա չկա սաղ կարը։ Լավն է, չէ՞, Շահենի տնակը։ Լրիվ հեքիաթային, գիտեն լրիվ հեքիաթային կերպար։ Ահա, եկավ։ Օրգանիկ, շատ օրգանիկ։ Ահ, պահոտը ինչ լավնա ծաղիկներ։ Ես ծառը։ Ես ծառը։ Ես սրա սիստեմը չգիտեմ։ Բարի, ես սիստեմ կես օրգանիկ։ Ես հասկացա, գցում ես ու։ Ահա, հարի ես մոտիկներից սկսեմ։ Ապա։ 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 Ողջ մազերից մեջ։ Ո՞տ ունի։ Հա։ Ես քեզ։ Պապարան Շահենին։ Ծառից քաղում ուտում ես, լրիվ ուրիշ աճուկ է։ Հիմա տանը կարող է դրած լինի, փչանա, ասենք, այ մարդ էս միրգը կերեք, բայց էս։ Մի վարկեն։ Մի հատ հոտ քաշի էլի։ Ոխա, Շահենը տոպրակով եկա։ Ափսոս հոտը չես կարա փոխանցել։ Բայց բարակ կեղև շատ ու ֆանտաստիկ հոտ, բայց այս կեղևները ուր գցենք, սա պարարտանյութ որպես կարա, թե չէ։ Չէ, բայց սա պարարտանյութ չի։ Ջանա, լից, լից, ջանա։ Պարարտանյութ չի ծառայ, որպես չէ։ Էս ո՞նց է կանը։ Տանեք տուն, ինք կիսեք իրար հետ, մի հատ մեջտեղից մի հատ կանում ես ջուրը։ Հա։ Երկու հատ մեր բաժակ ջուրա։ Ինչի լավ լիքն այդ էի ասում, բարակ կեղև ա ու ինքս։ Ոչ մի աշատ, շատ լավ։ Ջրալի, դու ես աճացրել, չէ։ Այ, վերջապես կծանոթանա, թե չէ, անընդհատ Շահենն ասում է, իմ սիրուն տիկնոջ է, չեք ճանաչում, նարնջոտ մեծ, բարև ձեզ, լավ եք։ Լավ, ես ինձ ծանոթանեք։ Էս ինչ սերվիս է, էս ինչ վերաբերմունք է, էս ինչ ջերմություն է։ Հայկական է, շատ լավ։ Ճիշտ ասեցիք, հայկական։ Լավ հայկական է, լինի իսկական։ Սիրուն է շատ տնակ է եղել ձեր ձևավորումը։ Փոստը հեքիաթի մեջ է կապվում։ Փոստը հեքիաթի մեջ։ Սա էլ մեր բերքահավաքը, ահա խնդրեմ։ Ոսկու գին։ Չէ՞։
Չեզում փորձես այ հերոստատական աշխատես բանը։ Աշխատեմ, լավ էր, որ հերոստատես ծնում է։ Շահան ջան, չգիտեմ, կյանքը մեկ-մեկ այնց ուրիշ ձևով է դասավորվում, որոշումներ ես կայացնում, ասում ես լավ, հիմա ես պիտի անեմ, այն պիտի։ Ես այնց սիրում եմ այդ գործը շատ, բայց ինձ թվաց, որ որպեսզի աճեմ, ինչ որ լավ բաներ անեմ, պիտի մի քիչ փորձեմ հերոստատեսությունից այդ քայլը անեմ, հերոստատեսությունից դուրս կարողանամ գտնել։ Մինչև ապրիլի 7-ը ժամանակ կա, մենք դեռ պատրաստվելու աշխատանքներ ունենք, ես եթե հաջողացնեմ նկարանում նորից անեմ, դե արդեն կրահում եք, զբաղված ենք եւ այլն հաճախ չեմ դնում վլոգեր, եթե հաջողացնեմ նորից ձեզ կպատմեմ, եթե չէ Instagram-ով, Facebook-ով կարող եք ընթացքին հետևել, թե ինչ նորություններ կամ փոփոխություններ կան կապված ապրիլի 7-ի հետ։ Եթե ապրում եք Լոս Անջելեսում, նորից կարող եք Facebook-ի միջոցով ինձ հետ կապվել, որպեսզի հրավիրատոմ ստանաք եւ գաք մասնակցեք, այդ օրը շատ լավ օր է լինելու։ Եվ Շահենն էլ մեր ամենա այս փառքի կարևոր մարդն է։ Շահեն ջան, ես դեռ ստեղ նկարվում եմ։ Իմնա, ես ասում եմ փառքը կոննա։ Մերսի շատ։ Այս ինձ մարդ ոչ միտեղ չես կարող գտնել։ Միշտ ինձ լավ վերաբերմունքով, մի անգամ էլ էի նկարել, չգիտեմ, եթե տեսել եք թե չէ, անցյալ տարի նոեմբերին, միշտ ինձ նարինջներով ճանապարհում է։ Հիմա ասեմ այսօր ինչ եմ սպասվում, մենք Տիգրանի հետ դուրս ենք եկել, սա մի գործն էր, որը համարում ենք արդեն ավարտված։ Գնալու ենք անշարժ գույք փնտրելու։ Անշարժ գույք փնտրելը ցկնորսության պես մի բան է։ Կարող է գտնես քեզ համար համապատասխան բան, կարող է ամիսներով չգտնես։ Մենք առաջի օրն է, որ այս գործի համար դուրս ենք եկել շատ կարևոր նպատակով, դեռ չեմ ասում ինչի համար է, մոտավորապես կարող է կռահեք, բայց մի բան կարող եմ ձեզ ասել, ամբողջ process-ին դուք մասնակցելու եք Տիգրանի հորեղբոր որդին, real estate broker-ը, եւ իր հետ միասին պիտի արդեն սկսենք նայել ինչ որ բաներ ընտրել է։ Առաջի օրն է, միասին կնայենք, ուսումնասիրենք և աստված տա մենք շուտ գտնենք այն տարածքը, որը փնտրում ենք, և դուք կտեսնեք ընթացքում արդեն ամբողջ այդ ճանապարհը, ինչպես ենք վերջնական ընտրում, ինչպես ենք շինարարություն անում, ձևավորում և հասնում այն կետին, որի մասին երազում ենք, որի համար աշխատում ենք և որին պատրաստվում ենք։ Գնացինք անշարժ գույք փնտրելու։ Ո՞վ ո՞վ է գալիս։ Ես ու Թակուշը։ Չէ, դե մենք դուրսն ենք, հիմա կգանք կոմոդ։ Չէ, մենք կգանք կոմոդ, շատ մոտիկ ենք։ Ես բանկում եմ, ես քայլեմ։ Լավ։ Մենք հասանք։ Ո՞վ։ Դու դեմ չես նկարվելուն։ Ես պրոցեսում եմ, դեմ չեմ։ Ասեցի, որ անշարժ գույք գտնելը մի քիչ ձկնորսությամբ է, ճիշտ եմ ասել։ Մի քիչ կատեց։ Կատեց բան չէ։ Հիմա ես մեծը գտնես, ինչ կան արա։ Դե գնանք տեսնենք կակ բա վիդեո։ Ցանկի վրա եւ նորից անցնենք, նոր դուրս գանք, չէ։ Այսօր ենք արդեն ուզում ես արի մի հատ դուել նայի։ Այո։ Անպայման։ Աշխատանքային քաոսն է։ Հա, շատ նորմալ է։ Ահա։ Դու ինչ որ բաներ ընտրել ես, հա։ Կա շանս, որ նա այդպես շանսերը միշտ կան ու շատ մեծ են։ Շուտ կլինի, հա։ Շատ մեծ է։ Բա ի՞նչ լավ է։ Պատուհաններ ունեն, հենց այդ կան։ Պատուհաններ ունեն։ Պատուհաններ կա։ Սա է ու սա է, դա այդ ոնց է տպած։ Էս էլ կա Սան Ֆերնանդոյի վրա առանձին կանգնած ավեր հաուսա ինքը, ես որ բաց տարածք է պետք։ Սա հետևը բաց տարածք ունի ինքը։ Լավ է։ Սա 4800 square feet է։ Ահա։ Եվ հողի չափը 1600 է բան։ Նո, դրա տակինը հենց այդ կողքի շենքն է իրանց։ Ահա, ստուդիայի համար է։ Ստուդիոյա, որը շատ լավն է, side by side property է։ Yeah. Հա, մենք հիմա շենք կնայենք, ապսոս որ քիչ կա մտնելու մեջը, բայց մնացած օքեյ։ Ծիրանի կորիզ են կտում, ժորտ։ Մեզ մոտ այսօր Հովջ ջան, դա ինչ-որ օրգանիկ օրա, գնացինք այգի, այգում Շահենը մեզ ծառից նարինջ հյուրասիրեց, հիմա էլ ուտում ենք ծիրանի կորիզ։ Հա տուփը տեսնեմ դեք։ Արժի 398։ Բախ։ Գնում ենք նայելու առաջի property-ին, չէ՞։ Որտեղ է։ Գլենդել։ Գլենդել։ Որտեղ Սան Ֆերնանդոյի վրա։ Այո։ Շատ լավ է, շատ հարմար փողոց է։ Տիգրան, տեսնենք առաջի ձգնի։ Ես email-ն եմ գրում, sorry։
Բարձի էս էջ։ Արդեն տենց մի անգամից զգացիր, որ լավ է։ Այո։ Վա։ Ով առաստաղը ինչ ես ասում, կարելի է բարձացնել։ Դիմացը երևի չէ, որտեղ վերևա օֆիսներ կա։ Օ, ցածր առաստաղով օֆիսներ։ Այս տարածքը հիմա կամ չի օգտագործվում, արդեն կամ օգտագործվում է հին տերերի կողմից, բայց արդեն դուրս գալու նպատակով, ստեղ ինչ որ կողքը կան ուրիշ բիզնեսներ, հետևի կողմից դռներ են։ Այս հատվածը շատ հարմար է, սա լավ է, եթե ձևավորվի, կերպարանա փոխվի, գոյակապը, սա հենց այդ շենքն է, որը վաճառվում է, ինչպես տեսնում եք, ոչ շատ թարմ վիճակում, բայց դա կապ չունի, որովհետև ամեն ինչ կարելի է վերանորոգել, գեղեցկացնել, փակա դուռը չեն կարող տեսնել ինչ է կատարվում ներսում, բայց ոնց որ խոստումնալից էր առաջին հայացքից։ Ինչ ես մտածում։ Ուզում ես շատ հարմար ես։ Լուրջ։ Հետևը ապահով կարան կանգնեն, մտնեն, պարքինգը կա։ Փակեք եթե չեք ուտում։ Ես շարունակում եմ լավ ակտիվ ուտել, ոչ։ Չէ, բայց կարող ես փակել բավական։ Չէ։ Լինում է տենց որ հենց առաջի տեսածը, տենց վերջ։ Հա, լինում է, հո։ Լինում է եղել է քանի անգամ։ Բայց հազվագյուտ երևի, հա։ Այո։ Մեկ էլ տեսար մեզ մոտ տենց լինի էլի։ Հիմա գնում ենք Բրբանկ քաղաք։ Եվս մեկնենք նայելու։ Սա ի՞նչ է, մոտավոր տվյալները։ Տվյալները շատ մոտ են այս առաջինին, մոտ 4000 square feet-ա ինքը։ Ահա։ Արժեքը ավելի մաչ չէի։ Պատմությունն այն է, որ հետևը տարածք չունի, ունի դիմաց։ Ինչքան լավ է, որ մասնագետների ես դիմում, մասնագետներն են այդ հարցերի պատասխանները տալիս, օրինակ մեր բարեկամը։ Ահա։ Դա բարեկամ ունենալը լավ է, էլի հո։ Ինչքան ուզում եմ հարց եմ տալիս։ Նույն հարցը 4 անգամ տալիս եմ։ Ինչքան պետք է։ Տիկ, բայց դու ոնց որ տենց չես կարծում։ Դու կարծում ես, որ բարեկամներին պետք է ավելորդ հարցեր չտալ։ Այո։ Հենց բարեկամներին պետք է չտրվի, էլի ավելորդ հարցեր։ Բայց ո՞ր օրվա բարեկամ եք դուք։ Դե հենց այդ է, էլի, ուսից 4-ը։ Հասանք Բրբանկ, Լենդելի Բրբանկի սահմանագծին, մի քիչ ավելի դեպի Բրբանկ, մի քիչ չէ, ահագին, հա, երևի ավելի Բրբանկ։ Հիմա կհասկանանք, որքան հատվածն ա վաճառվում, ֆրիվեյն ա, այս կտորն ա, սա 505-ն ա, նա 503-ն ա, այս մեկն ա վաճառվում, դրայվեյն ա, հա, սա կիսում ա, ինչ ա հիմա ներսում, ստեյջ ա գրված, ինչ գցեք, հա, մյա թեթև նայեմ էլի ես, հա։ Hello. Is it going to run away? Is it okay? Hey. Hey, what's up? Հով սիրում ես, չէ, գործդ։ Այո։ Քանի տարի արդեն ես ոլորտում ես։ 2003-ից վերջ։ 2004։ Այսօրվա ձգնորսությունը ավարտվեց։ Ես շատ դրական եմ գնահատում այսօրվա արդյունքները, բասրուն երկու տեղ նայեցինք, երկուսն էլ բավականին մոտ էին նրան, ինչ որ մենք փնտրում ենք։ Վաղը երևի պիտի գանք արդեն բացած տարբերակով նայենք։ Եվ ձեզ իհարկե տեղյակ կբերենք։ Այս կողմը ապրիհով տեսնելը պարտադիր է։ Այո։ Շենքը որ Ինք հիմա եվս մի շենք ենք նամ, ես այս շենքի հետ կապված լուրջ պատմություն կա, կապեր, հարաբերություն, նույնիսկ մի տարածքում աշխատել եմ, բարի դպրոց է ստեղ եղել, արդեն կարող ենք ասել, ուտե վաճարքի է դրված շենքը, ողջույններ, նկարում եմ, Սետաչ, մի քիչ նկարեմ, որ հետո հիշեն տանը։ Հաջող։ Հաջող։
ես ուշացած գալիս եմ դասի, հիմա կբացատրեմ ամեն ինչ։ Հայ, լավ եք։ Լավ, մերսի դուք։ Ուշացած եկել եմ դասի ու համել վլոգ եմ նկարում։ Հեսա կգամ կխոսեմ։ Բարև ձեզ։ Ներեցություն, որ ես ուշացել եմ։ Երկուսն էլ հուզվում եւ շփոթվում են։ Որտեղ երկուսն էլ անակնկալի են գալու։ Որ պատում, դու ինչու քնաչես։ Միշտ ես չգիտեմ, ռացի որից տեսել ես, այլապես անակնկալ չի լինի։ Ինչո՞ւ ինձ թվում է ինչ-որ բան պակասա։ Ես մի անգամ սկզբից կարդացի, թափսի, մի հատ դերություն։ Ահա, շատ լավ։ Դավիթյան, դու բոլոր չափսերի պատվիրել ես։ Այո, բոլոր։ Չի, շատ լավ, այս ճիշտ իրա համար է։ Դավիթի համար, որ հա։ Ապրեսոն ջան։ Մեզ մոտ էսու շատ խառն է գնում նկարանումների process-ը։ Հիմա արդեն մտել եմ դասի մեջ, բայց մի պահ դուրս եկա, որպեսզի ձեզ ասեմ, ինչի նորություններով կիսվեմ։ Մայիսի 4-ին մեծ համերգա ծրագրված Գլենդելում։ Ահա, տեսնու եք, օպերատորը միանգամից ուշադրությունը բևեռեց դեպի այս կողմ։ Սոնայի ղեկավարությամբ ամբողջ դպրոցը մասնակցում է եւ նաեւ համայնքի լավագույն արտիստներ, երաժիշտներ, դասական երաժշտություն, ժողովրդական երաժշտություն։ Մի խոսքով, իմ համար, ճիշտն ասած, այս միջոցառումը մշակութային տարվա ամենաոգեշնչող միջոցառումն է։ Եվ կարող եմ երկար բացատրել ինչու։ Այստեղ զուտ հենց ծրագրի եւ սպասվող այդ միջոցառման բովանդակությունը չի, այստեղ ամբողջ գաղափարն է, որ ինչպես է դպրոցը աճել եւ հասել այն աստիճանի, որ այսօր շատ հետաքրքիր կոնցեպտով երեխաներին եւ մեծերին, պրոֆեսիոնալներին բոլորին ներառելով ներկայացնելու է բազմաժանր եւ շատ որակյալ արժեքավոր ծրագիր եւ համայնքում դա լինելու է լուրջ մի իրադարձություն։ Ես ասում եմ այդ պարումով ոչ թե որպես քույր, Սոնայի քույրը, որպես համայնքի մասնակից, այս քաղաքում ապրող մարդ, շատ եմ ոգեշնչված, շատ հուզվում եմ, որ նման երևույթ ընդհանրապես հնարավոր է, որտեվ սա այս երևույթը ապացուցում է մարդու կարողությունը, մարդու շնորհքի ուժը, տաղանդի ուժը, ու ինձ թվում է մեր համայնքի երեխաների համար սա լինելու է շատ լուրջ ոգեշնչող մի չափանիշ։ Հիմա քույրը զրաժարվեց նկարվելուց, ես իր փոխարեն պատմում եմ ինչա սպասվում։ Համերգներ եմ նկարելու անպայման։ Այսօր մի 10 խոստում արդեն տվեցի, սա կնկարեմ, նա կնկարեմ, մնում է հասցնենք։ Եթե դուք ապրում եք Լոս Անջելեսում, ես էս սենց ադդուշի, ինչպես ասում են, ամբողջ հոգով սրտով հրավիրում եմ, կարծում եմ, որ կարևոր է ձեզ համար գալ ներկա լինել երեխաների հետ իհարկե եւ մեծերով, բոլորի համար հետաքրքիր միջոցառում է։ Սա վերջին նորությունները կապված Սոնատայի հետ։ Ահա տոմսերը տեսնում եք, արդեն վաճարքի են, կարող եք զանգահարել հեռախոսի համարը 818-636-4533։ Մայիսի 4-ը։ Մայիսի 4-ը, լավ, մի հատ ցույց տամ օպերատորով է, էլի։ Ահա, դուք գալու եք, չէ՞, համերգին։ Հատկապես որ ձեր տղան երկելու է։ Այո, շատ լավ է։ Օրվա վերջը մի քիչ այսպես տեսքի ծնգել ենք, փորձում ենք խուսափել կամերայից, բայց միևնույնը մենք գեղեցիկ ենք։ Այսօր երկար օրեր, մեր օրերը վերջերս շատ երկար են, այ իմասոն անխերջս առավոտից մինչև գիշեր, եւ բայց լավ օրեր են, աշխատանքային արդյունավետ լավ գովանդակալից օրեր են։ Կարևորը որ լավ բաների համար ենք այս ամեն ինչը անում։ Եվ հիմա երեխաները այնտեղ աշխատում են, վիդեո production դերասանական հատվածն է, հաղորդումներ են նկարելու, հարցազրույցներ եւ այլն, լավ անակնկալներ լինելու են։ Ուրեմն ես հասկացա, չեմ որ կարամ, բայց այս ֆիլմիներ չի կարան երկար։ Դու մի հատով բռնվես, մի հատ էլ սենց ու սենց ինչ կարա, բայց երկու ոդկա վերև։ Դե թող մի ոդկա վերև։ Հա, ես կլինեմ Պաստորը Միշելը, հա։ Հերոնի Սանտանից մի մեծ սիրուն բարբի նվիրեր։ Տեսնես ինչ կնվիրի։ Տեսնես ինչ կնվիրի։ Ախր շատ բան ուզի։ Իս ափսոսանքով ասա։ Ախր շատ բան։ Այդ ապրես։ Այս ամենից շատ ուզեի շուում են աճ։ Միշե քնած ես։ Հա, քնած եմ։ Միշե քնած ես։ Քնած եմ, ի՞նչ ապես։ Հա, քնած եմ։ Հա, քնած եմ։ Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Մայթե այդ կոպիտ ուզա եմ։ Քեքսը ով է։ Ինչո՞ւ է։ Ինչո՞ւ է։ Էխի, այդ դանը։ Ինչու՞ մի կախարդանք է։ Փոքրիկ մումա վարնուզդ կրակին եք ասում, որ նրանքաց ուժեղ ասեն կրակը կանգի, չէ՞, շունչից կանգի, այս զգուշ պիտի խոսենք, որ չանգի, իմ սուրբ հայրի, դու սրտիս մեջ ես, դիկիս, դու սրտիս մեջ ես, ապա։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես,
ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից, թե սիրտս ճեղքես, դրոշիդ բոցը պիտի հուրարա։ Եթե դու սենց ես բանած, նա ես բան չեմ ասում, բայց ես արդեն տրամադրություն եմ ստեղծում, չէ։ Հիմա եթե դու կանգնեք սենց, այդ մի բանա, եթե կանգնեք սենց, արդեն ինձ հավաքեցիք իմ ուշադրությունը, ու կերպարը, ու աչկերը, աչկերը փախան, վերջ իմ ուշադրությունը կգնա։ Արտիստիկ ճիշտ հավաքված ձեր ասմունքին համապատասխան։ Ինչի մասին եք, հայրենիքի մասին եք ասում, չէ՞։ Ոչ լեզվիս վրա, ամեն տարը հատիկ-հատիկ, ասեք դուք էխո եք, բայց հստակ ձայն եք, դուք ժողովուրդն եք, որը նույնը ասում ա։ Ոչ լեզվիս վրա, ոչ լեզվիս վրա, իրար հավասար, հա՞։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից, թե սիրտս ճեղքես, դրոշիդ բոցը պիտի հուրհրա, դրոշիդ բոցը պիտի հուրհրա։ Մեր դասը վերջացավ, ու մենք հիմա բոլորս, այսինք ես մեքենա չունեմ, ապա այս մեքենայով գնում ենք տուն, լավ օր էր, հագեցած, հետաքրքիր։ Ոնց որ խոստացա, բոլոր նորություններով ձեզ հետ կկիսվեմ, կպատմեմ թե միջոցառումների աշխատանքները ուր են հասնում, թե համերգի մասին Սոնայի կպատմեմ, եւ իհարկե այդ տեղը, որ մենք փնտրում ենք, շուտով կիմանաք, թե ինչի համար ենք փնտրում եւ ինչ է կատարվում։ Բոլորից սիրում ենք չմոռանաք բաժանորդագրվել, լայք անել, կոմենտներ գրել, կապի մեջ լինել, բազմաթիվ անակնկալներ են սպասվում բոլորիս առջևում։ Բարի գիշեր կամ բարի լույս, նայած թե որտեղ եք նա, բաչիկներ, առայժմ։ Ես մենք երեկոան 9-ին ենք պաստորեն տուն գնում, հա։ Միշել, բա դու հոգնած ես։ Չէ, ես դաս չունի։ Ա, դաս չունեիր։ Վախում։ Վախվանից սկսվում, հա։ Այո։ Տեքստերդ կպարապես տանը, հա։ Ես քո տեքստը կարող եմ ես վախը մենք տանը բերեմ։